հարգելի նորդ ընկերներ, ձեր ցնցությամբ անդրադառնալ որոշ կետերի մեր ընդդիմադիր գործընկերների կողմից հնչեցրած։ Նախ ես ուզում եմ, որպեսզի մենք արձանագրենք հետևյալը. Քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը, ընդունելով այն հայտարարությունը, որը ընդունվեց վերջերս ազգային ժողովի կողմից, երբևէ դրանով իսկ չի պնդել կամ չի հավակնել, որ միայն ու միայն դրա արդյունքում միջանցքը կբացվի, ի տարբերություն ձեզ, պարոն Թևանյան, և ձեր քաղաքական ուժին, որը պարբերաբար պնդում է, որ դիրքորոշման փոփոխության արդյունքում այն է ձեր կողմից բերված հայտարարության ընդունման պարագայում ըստ էության միջանցքը կբացվի։ Եվ արձանագրեն, որ ձեր պատկերացումները միջանցքի բացվելու կամ չբացվելու հեռանկարների հետ կապված տեղավորվում են կամ սահմանափակվում են այս շրջանակով։ Հաջորդը, դուք պնդում եք, որ Ադրբեջանի և Հայաստանի դիրքորոշումները ամբողջապես նույնական են կամ գրեթե ամբողջապես նույնական են։ Ստեղ տրամաբանական հարց է առաջանում, եթե Հայաստանի և Ադրբեջանի դիրքորոշումները նույնական են, ապա ինչով է պայմանավորված, որ մինչ օրս Հայաստանի և Ադրբեջանի միջև չի կնքվել խաղաղության պայմանագիրը, օրինակ։ Ինչով է պայմանավորված, որ այս կոնֆլիկտը շարունակվում է։ Մենք ձեր ասած տրամաբանությամբ պետք է վաղուց կոնֆլիկտը վերացած լիներ, և մենք դուք ձեր ելույթի ժամանակ հնարավորություն կունենաք արձագանքելու։ Եվ շարունակելով այս պնդման տրամաբանական շարունակությունը, ես ուզում եմ նաև հասկանալ հետևյալը, այսինքն դուք պնդում եք, որ մեր իշխանությունները և Ադրբեջանի դիրքորոշումները նույնական են, և զուգահեռաբար, և անցնեմ մի քանի կետերով։ Դուք պնդում եք, որ միջանցքը փակվել է հայկական կողմի պատճառով, կամ այդ թվում հայկական կողմի պատճառով, մի թեզ, որը իմ պատկերացմամբ բացի ադրբեջանական կողմից որևէ կողմ չէր կարող ընդհանրապես շրջանառել։ Ուղղակի այս իրողության մեջ չեմ պատկերացնում, այլ որ կողմը նման մեղադրանք կարող է հնչեցնել Հայաստանի իշխանությունների կողմից։ Հաջորդը, դուք պահանջում եք, որպեսզի մենք ուղիղ տեքստով, հա կամ չէ պատասխանով հնչեցնենք մեր կարծիքը և դիրքորոշումը առայն, թե ինչ ենք մենք պատկերացնում ասելով Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, Ղարաբաղը ներառյալ թե ոչ, մի ակնկալիք, որը ամբողջապես համընկնում է ադրբեջանական տարբեր դելեգացիաների կողմից մեր դեմ դրվող հարցին 100%-ով։ Այսինքն այս հարցադրումը, պարոն Թևանյան, ադրբեջանցի մեր գործընկերները տարբեր խորհրդարանական վերաժողովում դնում են մեր առաջ, ասում են, ասեք դուք պատկերացնում եք Ղարաբաղը Ադրբեջանում, թե ոչ, երբ ասում եք, չէ, ես ուզում եմ ասել, այս ակնկալիքը 100%-ով համընկնում է իրենց ակնկալիքի, դե ես ասում արդեն ստացել եմ։ Հաջորդ, դուք պնդում եք, որ Պրահայում տեղի է ունեցել ինչ-որ հետկուլիսյան պայմանավորվածություն, հղում անելով միայն ու միայն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ինչ-որ խոսքի։ Մի բան, այսինքն ես կարծում եմ ավել նոր թե իմը խոսել ադրբեջանի իրարամերջ և իրականությանը չհամապատասխանող տասնյակ, եթե ոչ հարյուրավոր հայտարարությունների, որոնք հետևել են եռակողմ կամ որևէ այլ ձևաչափով հանդիպումներին, դրանց մի կողմ դրանց արժանահավատությունը, ես ուզում եմ, որ արձանագրենք, որ դուք հղում եք անում Ադրբեջանի նախագահի խոսքին, ասում եք Ադրբեջանի նախագահ սենց բանը ասել, թե հետևաբար պայմանավորվածությունը կա։ Հիմա հարց, այս ամեն ինչը հաշվի առնելով, ում դիրքորոշումներն են նույնական կամ 100% նույնական կամ մասամբ նույնական ադրբեջանականի հետ։ Ես այս հարցի պատասխանը կթողեմ մեր հայրենակիցներին, ովքեր հետևում են այս նիստի ընթացքին։ Եվ ես իմ կարծիքը այնուամենայնիվ կհայտնեմ, պարոն Թևանյան, ես կարծում եմ ձեր և ձեր կուսակցության դիրքորոշումները հնարավորինս 99% և հնարավորինս ավել տոկոսով
համընկնում են ադրբեջանական իշխանությունների քարոզչական թեզերին ոչ ավել, ոչ պակաս։ Եվ ես շարունակեմ վերջին կետը, եւ դուք ասում եք, որ Ռուսաստանը պայքարում է հայ-ադրբեջանական դիսկորոշումների դեմ։ Ես ուզում եմ, որպեսզի մենք արձանագրենք հետագա եւ հիշեցնեմ, որ ռուսական կողմի խաղաղության պայմանագրի ռուսական կողմի առաջարկին Հայաստանը, հայկական կողմը եղել է կողմ, պատրաստ է եղել ստորագրել եւ դրան դեմ է եղել ադրբեջանական կողմը։ Եվ սա եւս հաշվի առնելով, ես ուզում եմ հասկանալ, այս թեզը առաջ մղելով եւ ընդհանրապես այս խոսույթը զարգացնելով, դուք ի՞նչ նպատակ ունեք, ասելով, որ Ռուսաստանը Հայաստանի եւ Ադրբեջանի դիսկորոշումների դեմ է պայքարում։ Այսքան, շնորհակալություն։ Ես ըստ այդմ հարակից զեկուցման համար, հետո վերջում բան ես ասում եմ